մի երկու օրից հետո դեղեր էր, որ նշանակի հետ օգտագործին, տաքությունը չէ իշնում, բժշկուհին էր տեղամասային, ես 11-րդ շենքում այլ ինքը բնակվում, Շահբազյանը, իրան կանչեցինք, եկավ նայեց, ասեց կոկորտը բորբոքված է, թող նորից գա անալիզներ տա, անալիզները տվել էին, դեղ, հետո ասել է տարեք բժշկի մոտը, Մարինեյա, Մարիայա ինչը, նա ասել էր թոքաբորբա և կաթիլային, կաթիլայինի ժամանակ նա երեխային նստացրել է աթոռին, պատերազմում է կաթիլայինը, նստացրել է երեխային կաթիլայինը սրստի, դա որ մի բժիշկն է իրան դուր տալիս կաթիլայինը աթոռի վրա, դրանից հետո մի շաբաթ էր գայան, թե քանի օր կաթիլայինը, 7 օր, հա, հետո պոլիկլինիկան հիվանդանոցը, ասել է ստեղ ցուրտ է պալատները, դուք ես կաթիլայինը կընդունի, տարեք տուն, կբերեք հաջորդ օրը նորից կաթիլային, գայան ասել է ոնց եք էլի, որ երեխեն պտի պարկի, բան ոնց կլի, հետո ասել է լավ, տնից ադյալ բերեք, թող ինքը պարկի կոյքին, մահաճակալ է ինքը, նտեղ կաթիլայինը կտան, երեխայի վիճակը ոչ թե լավացավ, այլ ընդհակառակ ավելի գնաց, մենք տեղափոխեցինք իրանք, տվեցին ուղեկից, առաքից ընդունում պես կատան. 7 օրից հետո. Հա, այդ իրա բուժումն է ինչը. Ոչ թե իրանք ուղարկեցին, այլ մենք. Ինչ, հա, դե տվեցին, ստացանք, որ երեխան շատ վատ է եւ տարանք Երևան, ուղեկցին տարանք Երևան. Տարանք Երևան, այնտեղ սկսեցին նախ մինչև տանելը, ստեղ բժշկուհին ասեց համակարգը խախտվել է, անալիզ որ տալիս են, ոչինչ չի երևում, բայց սկզբից որ անալիզ էին տվել հիվանդանոց ընդունելու օրը, Ռոյան եղել է 50, իսկ այդ 50-ի վրա հիմա մի քիչ ուղեղներս աշխատում, այն ժամանակ շատ վատ էին, երեխեն վատ էր, չէինք հասկանում, 50-ի վրա ինքը շտապ պտի ասել, հասցրեք Երևան, որ երեխան բուժվի, բայց նա երբեք, ընդհակառակ ես հարսիկիս կամանց ասեցի արի տանենք Երևան, ես վախում եմ, երեխեն ոնց որ Ռոյան էլ տենց բարձրա, ու ինքը պատասխանեց, ես ինչ են ես ժողովուրդը, գալիս են ասում են Երևան, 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 հասկացանք էլի մի հատ թողեք, երթվում են, չես պատերազմի մանտրաշից, ես նենց կամացի ասել հարսից, որ ինքը ոնց լսեց, եւ կաթիլայինը սկսեցին օգնելու համար, 40 աստիճան տաքություն ուներ, օգնելու համար այսպես նստծրած, ոչ պալատ տարան, ընդունվել է հիվանդանոցում որպես հիվանդ, պալատ չուներ երևի թե, կամ էլ չգիտեմ ինչի համար, սենց նստծրել էր, կաթիլային էր տալի, ես զարմացած ասեցի, լսի ասեցի, եկ ինձ ձևի է կաթիլային տալի, ես էլ եմ հիվանդ, բայց որ ես կաթիլային եմ ընդունում, իմ բժիշկը ինձ ասում է, երկու ժամ հանկարծ ոտքի վրա չլնես, հանկարծ գլուխդ կպտտվի, բայց այդ երեխուն 40 աստիճան տաքության մեջ նստած ու ասում էր, հիվանդանոցը ցուրտ է, տարեք, բերեք, տարեք, բերեք, 7 օր մենք մեր երեխու հիվանդության պատճառով խառնված, մի հատ չենք կորցրած մեզ, որ երեխեն 40 աստիճան երբեք չէի լսել, որ տաքություն ունենար, ու այդ տաքության մեջ տանեին, բերեին ու հիվանդանոց չպարկասնեին, զարմացած եմ այդ նմանի անուշադիր բժշկուհու վրա, որի անուն ազգանունն է Մարինա Հակոբյան, դիմադրողականությունը իմունիտետը ցածրացրել է, զրոյի է հավասարացրել և նա չկարողացավ դիմանալ, բայց ամբողջ անալիզները տվելա, մենք թուղթ ունենք, հերձման ամեն ինչ ունենք, որ նա եղել է շատ շատ առողջ, ոչ մի հիվանդության լեյկոզից բռնցրած, գենետիկայից բռնցրած, բոլոր անալիզները արվել է, ինքը շատ առողջ է եղել և ունեցել է ընդամենը Էպշտեյն վիրուս, որը կարող է լինել բոլոր մարդկանց մոտ, Էպշտեյնը, որը վիրուսա օդակաթիլային, որ կարա մեր մոտ էլ լինի, դրանից հետո մեր մյուս երեխաները, ֆակտ մտցնում են, որ մյուս երեխաները այդ նույն հիվանդությամբ հազում էին տարանք ստեղ նույն պոլիկլինիկան, շտապ գրեց Երևան,
Երևանում ստուգեցին եւ ասեցին այդ նույն Էպշտեյնը այս երկու երեխաների մոտ է։ Պարզապես նրանք ոչ մի օգնություն ցույց չտվեցին, դրա համար մարդիկ շուտ իմացան, անալիզ տվեցին եւ մի շաբաթվա ընթացքում ասին շատ լուրջ պետք է ուշադրություն դարձնեք 6 ամսվա ընթացքում եւ իրանք նորմալ տուն են եկել ու նորմալ վազվզում են մի խոսքով ին գեղեցիկը նույն հիվանդությամբ որ կարար հիմա իմ տան մեջ վազվզեր ու ինքը գանձեր երեխեքիս արեմ երթում եմ ինքը իրանից 10 տարի առաջ էր մտածում ինչ խելացի երեխա է ու հիմա փաստ ունեմ, որ իմ ես երկու երեխան իմ տունը սիրուն իրաց համար վազվզում է, բայց ինքը ձերքիցս գնաց Մարինեի պատճառով, որը անգրագետա, լիքը դատվածություն ունի, որ ով թարման ժամանակ մտնում էր, ասում էր, «Խի դուք իրա չեք ճանաչել, որ դավերա եք արել»։ Մտածեցինք մինչև պատասխանը հերձման չստանանք, չենք կարող ամեն տեղը մարդուն որոշենք, որ ինքն է մեղավորը։ Ինքն է գնացել դեղերից օրգանիզմի մեջ։ Ու հիմնական մակ երիկամները հիմնականում սենց վերացել է, ընդհանրապես վերացել է։ Ես հասկանում եմ, որ այդ հիվանդանոցը ձևի համար է, իսկ միջի մասնագետներին գոնե ճանաչում են ով է։ Ես դաժե առողջապահության մինիստրությանն եմ դիմում, ինչպես կարելի էր մարդը 2 տարի ազատա զրկվել։ Ու հենց հիմա աշխատել ու իմ երեխուն էլ վարի տար։ Ինչ քայլեր եք անել։ Որոշել եք դատարան դնել։ Ես ընդհանուր առողջապահության մինիստրին եմ ասում ես ամեն ինչը ու խնդրում եմ, չեմ ասում։ Խնդրում եմ, որովհետև իմը չկա, բայց գոնը մյուսներին թողլնի։ Ու խնդրում եմ, որ ասում եք ինչ եմ ուզում անեմ։ Մարդիկ 3-4 տարի երկարացրել են ու հենց հիմա դատը եղած, իրանք դատը չեն շահել, հենց հիմա աշխատում են։ Եվ Մարինայի նմանները, եւ մյուս կարդացել եմ ուրիշ տեղ Արմավիրի մարզից բաներ եմ կարդացել, մի խոսքով դրանց հետո նորունձի հետաքրքրեց այդ ամեն ինչը, ես հասկացա, ոնց հասկացա դատն էլ է ստից։ Մարինայի դեպքը եղել է 16 թվից իրան 15 թվին եղել է դատը, 16 թվից 2 տարի ազատա զրկվել է ու մինչև առայսօր աշխատում է, ես կոչ եմ անում բոլորին եւ ասում, եթե ես ուզում եմ տամ անպայման, բայց կարող եմ շահել, կարող եմ շահել, այդ մեկը հարց է, որովհետեւ Մարին չգիտեմ ինչ եղանակներով է կարողանում այդքան բողոքները ծածկի ու նորից նստի իր տեղը աշխատելու։ Ես մենակ մի բան կարող եմ ասել, Մարինեն պետք է չաշխատի։ Ինքը մեծացել էր վերջի 2 օրը, ինքը արդեն ոնց որ հասուն աղջիկ լիներ, այդ արդեն պարզա, որ դեքսամետազոնից էր, ինքը հորմոնը, հորմոնը արդեն աճա տալի, չէ՝ մեծացնում։ Այդ ուծվածություններ, գորացություններ, ինքը դեմքը, ինքը սենց ընդհանուր մեծացել էր, ոտքերը սենց հասակնել էր ավելի, իսկ ինչը ինչքը էր, ոյովացել էր ինքը, լավ, ոյովացել էր։ Երեխան որ նայի, ոնց որ մեկ բոյով աղջիկ լիներ, չէ՞ իր ասի, որ դա իմ երեխան է, որ ես տարել եմ իմ բանտանոց, լրիվ ուրիշ մարդ։ Thank you.